Արի հարվածելու է եւ փակում է Կլայդերը եւս մեկ հարված կլինի Տորարինսոն եւ 3-0 Որքան գրագետ հարվածը կատարում իսլանդացին Շեշտը դրեց ոչ թե ուժի այլ դիպուկության վրա Գրագետ հարված եւ 3-0 սա մոտեցնում է Նոայի հաղթանակը Գուդմունդուր Թորարինսոն փոխարինման մտնելուց հետո դառնում է գոլի հեղինակ շատ կարևոր պահի Եվս մեկ անգամ տեսեք Ֆարայոլան փորձում էր նրան փակել, բայց մեկ հպումով ձեռնուն այն է թողնում Ֆարայոլան իսկ մյուսով արդեն գրավում է հեռավոր անկյունը Շատ հանգիստ, շատ վստահ խաղաց փորձառու Թորարինսոնը